Բարև ձեզ, դուք դիտում եք հեռանկարը և այսօր իմ զրուցակիցն է ռեժիսոր Ռուբեն Բաբայանը։ Ընտրություններից հետո մի տեսակ մոդայիկ է դարձել, քննադատել ոչ միայն իշխանություններին, ոչ միայն ընդդիմությանը, այլև ընտրողներին, քաղաքացիներին, ժողովրդին։ Համաձայն եք այդ մոտեցման հետ։ Դե քննադատել ընդհանրապես լավ բան է, արդյունավետ է, բայց քննադատությունը, երբ որ արվում է անհույս, հա, դե սա է մեր ընդհանուր վիճակ, ինչ անենք, ելք չկա եւ այլն եւ այլն, կարծում եմ ոչ, որևէ նոր բան ամենայն դեպս իմ համար, իմ շրջապատի համար չբացահայտվեց, ավելին շատ դրական բան եմ տեսնում, որտեվ այս ընտրությունները միգուցե ի տարբերություն նախորդ բոլոր ընտրությունների ավելի շատ խաղացին հայելու դերը, երբ մենք պարզապես տեսանք, մենք իրականում ով ենք, ինչ ենք, ախտորոշումը, կարծում եմ, այն բոլոր ցավեր, այն բոլոր հիվանդությունները, որոնք կան յուրաքանչյուր հասարակության մեջ, նա բուժվում է, երբ որ տեսնում է այդ ցավերը, կարողանում է ճիշտ ախտորոշել։ Ամեն մի ժողովուրդ արժանի է իր իշխանությունը, կարծես թե դա Հեգելն է ասել, ի դեպ, համաձայն եք թե չէ։ Ես համաձայն եմ նաև հակառակ թեզին, որ ամեն մի իշխանություն արժանի է իր ժողովրդին։ Կարծում եմ, այո, եւ կարծում եմ դա այնքանով է ճիշտ, ինչքանով մեր պրոբլեմը մենք տեսնում ենք մեզնից դուրս, մենք իրականում միշտ ունենում ենք այն, ինչ որ ունենում ենք, մենք տեսնում ենք այն, ինչ որ մենք կանք։ Երբ որ մենք պրոբլեմը տեսնում ենք մեր մեջ եւ ինքներս ենք փորձում կատարելագործվել, փոխվում է նաեւ իշխանությունը։ Հնարավոր չի, որ փոխվի իշխանությունը, եթե մենք չենք փոխվում։ Մարդիկ, մենք, այսինքն, մեծացել ենք մեր պապերը, մեր հայրերը մեծացել են կամ կիսաֆեոդալական կամ ընդհանրապես ֆեոդալական մի համակարգում, այսինքն մեծացել են ռուսական կայսրության մեջ, որը ֆեոդալական էր, եւ օսմանյան կայսրության մեջ, որը նույնպես ֆեոդալական էր, հետո խորհրդային միությունը, որը առանձնապես նույնպես առաջադեմ համակարգ չէր, եւ հիմա 25 տարին մենք կարող ենք ոչ ֆեոդալական քաղաքացիական պատկերացումներ ունենալ։ Չէ, կարծում եմ 25 տարին դա կարգին մեջ ժամկետ է, եթե կոնկրետ խնդիր է դրվում։ Որոշակի արժեքային համակարգ կարելի էր ստեղծել եւ գոնե ձգտել դեպի դա։ Պետք էր հասկանալ, որ ասենք թե ընտրությունների մեջ քվեարկությունը մի որոշակի մաս է կազմում, բայց դա ամբողջ ընտրությունը չէ, որ ընտրությունը դա այն մեծագույն շնորհքն է, որը տված է մարդուն, պարզապես պետք է կարողանալ իրականում ընտրություն կատարել, կյանքի ընտրություն կատարել, արժեքային համակարգի ընտրություն կատարել, եւ որպեսզի այդ ընտրությունից դու ինքդ գոհ լինես, դու եւս պետք է քո համար ձևակերպես այդ քո ընտրության իդեալը։ Եթե ընտրությունը սահմանափակվում է միայն քվեարկության պրոցեսով կամ անձերի փոփոխությունով, երբ որ արժեքը, երբ որ այդ նույն անձերը տարբեր ճամբարներում գտնվող, բայց գտնվում են նույն արժեքային համակարգում, միշտ գալիս է որոշակի հիասթափություն։ Իրականում կարծում եմ պետք է ձևակերպել, թե դու ինչ ես ուզում։ Ինչ ես ուզում։ Այ ժողովուրդը ինչ է ուզում։ Նա ուզում է, որ գա մի բարի թագավոր, մի բարի ֆեոդալ եւ իր կենցաղային հարցերը լուծի։ Եվ քանի նա սպասում է այդ ֆեոդալին, այդ ֆեոդալը երևում է միայն ընտրությունների ժամանակ, նրան տալիս է 10,000 դրամ ու թողում գնում է։ Ամբողջովին ճիշտ է։ Ընտրություն, որպես այդպիսին, կարող է կատարել միայն իր ճակատագրի տերը։ Մարդ, որը որոշել է սեփական ուժերով կառուցել իր կյանք, այն ժամանակ նա կարողանում է կատարել ընտրություն։ Եթե դու, ելեմ ասում, քեզնից դուրս ես մանգալիս տիրոջը, եթե դու քեզ տեր չես համարում, դու ման ես գալիս այդ տիրոջ ուրիշ տեղ, մի ֆյոդալ ավելի արատաձեռն է, սենց ասենք, մյուսը ոչ, մեկը ավելի շուտ է արթնանում, ոչ թե 5 տարին մի անգամ, այլ ասենք թե տարին մի անգամ, բայց դրանից պրոբլեմը չի փոխվում։ Արժանապատվություն ասածը մեր կենցաղի մեջ փոխարինված է թասիբ հասկացողությունով, երբ իրականում արժանապատիվ ձևով ապրելը այդքան էլ կարևոր չի։ Իսկ արժանապատիվ ապրելը դա նշանակում է սեփական ճակատագրին տեր կանգնելը, կարծում եմ այն այսքան։ Դա նշանակում է նաև աշխատել։ Մենք փորձում ենք ինչ-որ բանի հասնել առանց աշխատանքի։
անկեղծ ասենք, մեր հասարակությունը լավ լումպենացված է, և սա կարծում եմ նորություն չեմ ասում, և բոլոր այն քաղաքական ուժերը, որոնք ուրախանում են այդ լումպենիզացիայից, որտեղ թվում է, թե լումպենին, այո, և թվում է, որ լումպենին հեշտ է ղեկավարել, իսկապես կարել է 10,000 դրամով կամ պաշտոնի խոստումով, որտեղ իրականում նույն լումպենն է անկախ դրանից, իրականում իհարկե այդպես չի, լումպենը առանձնահատկությունը նա է, որ նա քվյարկում է քողոքտին, բայց համապատասխան պահին վերցնում է ձեռքը կացին և գնում է քեզ սպանելու։ Եվ Ռուսաստանի պատմությունը և բազմաթիվ այլ երկրների պատմությունը, որտեղ կարծես թե հասարակությունը 80-90%-ով կողմնակից էր իշխանությանը, բայց լումպենացված էր, բերում էր վերջը նրան, որ լումպենը պարզապես հարցերը լուծում էր կացնով։ Լումպենը ընտրություն չի կատարում երբեք, լումպենը չունի արժեքային համակարգ, բարոյական համակարգ չունի, ոչ մի սկզբունք չունի, դա սովետական միության հեքիաթներն էին, որ աղկատ մարդը լավն է, աղկատ մարդը գազան է։ Հիմա, որպիսի լումպեն չլինի, պետք է լինի բյուրգեր, այսպես ասենք, հա, քաղաքացի, այսինքն պետք է լինի մարդ, որը, ես այսպես եմ պատկերացնում, հիմնական զանգվածը պետք է լինի սեփականատեր, նա պետք է ունենա փոքր ինչ-որ սեփականություն, որի համար պատասխանատու է, բայց որը իրեն ազատ է դարձնում, համաձայն եք թե չէ։ 100%։ Օրինակ բերեցիք սովետական միության մեր անցյալը, տասնամյակներ շարունակ մեզ քարոզում էին, որ սեփականությունը դա մեծ մեղք է, գողություն է, այո, որ դա կամ գողություն է, դա վատ բանը եւ այլն եւ այլն։ Իրականում իհարկե երկրի տերը դա սեփականատերն է, իր ճակատագրի սեփականատերը, իր գործի սեփականատերը, իր ընտանիքի սեփականատերը, իր գաղափարների սեփականատերը, իր ընտրության սեփականատերը, որտեղ այս փոքրիկ տերերը վերջի վերջով ստեղծում են մի ամբողջ հասարակություն, որը տեր է կանգնում երկրին։ Հակառակ դեպքում նա, որ վաճառում է, ես հիմա ստամպա գորգոր բաներ չեմ ուզում ասել, բայց նա, որ վաճառում է ձայն, որ վաճառում է իր եսը, նա շատ հանգիստ կվաճառի ամեն ինչ, որտեվ վաճառքը սկսված է, ես պահելու բան չունեմ, ես պաշտպանելու որևէ բան չունեմ, ես սեփականատեր չեմ, սեփականատեր ասելով ավելի լայն իմաստով եմ ուզում դանկանել, ոչ թե պարզապես ինչ-որ բիզնեսի, չնայած դա էլ շատ կարևոր, այդպես է կապում իշխանությունը ժողովրդին երկրի հետ, ես կորցնելու բան ունեմ, շատ վատ է, երբ որ քաղաքացին կորցնելու բան չունի, նա վերցնում է կացին։ Իսկ իշխանությունը, որևէ իշխանություն, շահագրգռված է, որ լինեն շատ սեփականատերեր, ավելի լավ չի իր համար, որ լումպեն լինեն։ Կարծում եմ խելոք իշխանությունը պետք է, որ շահագրգռված լինի, նախ պետք է վերականգնել բնական պրոցեսը իշխանափոխության, մենք հաճախակի իշխանափոխությունը ընկալում ենք որպես այ վատ իշխանությունը կգնա, լավը կգա, հարցը դա չի, վատ և լավ նա դառնում է պարզապես վերահսկողության պարագայում, վերահսկողություն կա, լավն է, վերահսկողություն չկա, ամենալավը վատն է, բայց իրականում սա պարզապես կենթանի պրոցես է, ինչպես ջուրը պետք է հոսի, որպեսզի ճայ չդառնա, նույն ձև իշխանությունները պետք է փոխեն, և մեծ պրոբլեմ դրանից սարքել պետք չի, ոչ իշխանության համար, ոչ նրանց համար, ովքեր ուզում են փոխել, դա բնական պրոցես է, մեկը պետք է գա փոխարինի մյուսին, նրանք, ովքեր իրենց պաշտոնը և իրենց իշխանություն գլխի կանգնելը ընդունում է որպես կաթողիկոսական մոտեցում, կարծում եմ շատ են սխալվում, որտեվ հետո կյանքը շատ արագ հանգարցակի փոխում է, և պարզապես տեղի ունեն շատ մեծ շարժումներ, որոնցից շատ դժվար է հետո կայունանում վիճակը։ Այսինքն դուք չգիտեք այնպիսի իշխանություններ, որոնք 70 կամ 100 տարի չեն փոխվել։ Եղել են այդպիսի իշխանություններ, որոնց հետո վրնդել են, ավելի լավ է նորմալ ժամանակին փոխվել, գնալ, հա, ինչպես մարդը իր կյանքում, նա ով որ ցմահ բռնում է աթոռը, շատ բանով արգելակում է նորի գալը, ես կարծում եմ, որ իրականում մեր ամենամեծ պրոբլեմը մշտապես մեր հայկական հեծանիվ հնարելն է, չկա այդ տեսակ բան, կամ նորմալ հեծանիվ, նա պետք է ունենա կլոր ակեր, որպեսզի կարողանա շարժվել, իշխանությունը պետք է փոխվի, հասարակությունը պետք է զարգանա,
կրթվի, այդ դերը պետք է կատարի, այսպես ասաց, այն մասամ, որ իրեն համարում է էլիտա։ Եվ ամեն մեկը պետք է կատարի իր աշխատանքը, եթե ինչ-որ մի օղակ, ընդդիմությունը պետք է զբաղվի ամբողջ 5 տարին հասարակական կարծիքը պատրաստելով սեփական օրինակով ցույց տալով, որ նա աշխատանք է կատարում։ Եվ կարծում եմ, մեր այս ընտրությունները եւ ընդհանրապես այն հաջողված փորձերը, որ կան մեր իրականության մեջ, լինին դա բիզնեսի, գիտության, արվեստի ասպարեզում, ցույց են տալիս, որ նման պայմաններում, որոնք տարածվում են բոլորի վրա, միևնույն է, կան եւ մարդիկ, եւ օղակներ, եւ կազմակերպություններ, որոնք հասնում են հաջողության եւ հասնում են միայն այն բանի պատճառով, որ աշխատում են։ Մենք կշարունակենք զրույցը ռեժիսոր Ռուբեն Բաբայանի հետ գովազդային ընդմիջումից հետո։ Դուք դիտում եք հեռանկարը եւ ես զրուցում եմ ռեժիսոր Ռուբեն Բաբայանի հետ։ Քաղաքականապես եւ քաղաքացիները եւ տնտեսապես ակտիվ մարդիկ 25 տարվա ընթացքում ավելի շատ են լքում Հայաստանը, քան ձեր ասած լումպենական զանգվածը։ Զանգվածը չի փոխվում դեպի վատը 25 տարվա ընթացքում։ Կարծում եմ փոխվում է։ Կարծում եմ ավելի ռադիկալ փոփոխություն է կատարվում։ 25 տարի առաջ մենք բոլոր դեպքերում մի քիչ ավելի հավասար ենք բոլորս։ Այս պարագայում նրանք, ովքեր մտածում են 21-րդ դարի կատեգորիաներով, եւ նրանք, ովքեր մնացել են 19-րդ կամ 20-րդ դարի, ասեն, ավելի են հեռացել իրարից։ Շատ ավելի դժվար է կամուրջներ ստեղծել։ Եվ կարծում եմ, ճիշտը ոչ թե դեպի անցյալ վերադառնալն է, այլ դեպի ներկան ու ապագան գնալը։ Ինչ խոսք, շատ եւ շատ ինտելեկտուալ մարդիկ գնացել են Հայաստանից։ Կան մարդիկ, որոնք այստեղ են փորձում իրականացնել այն, ինչ որ ուզում են։ Եվ կարծում եմ, սա պետք է լինի երկրի իշխանության համար մեկ խնդիրը։ Եթե տաղանդավոր, աշխատասեր, ունակ մարդիկ գնում են երկրից, սա մեծ պրոբլեմ է։ Սա մեծ պրոբլեմ է, սա նշանակում է, որ երկրում ինչ-որ մեխանիզմներ չեն աշխատում, սխալ է դասավորությունը։ Կան երիտասարդներ եւ այս կուսակցություններում, եթե ուշադրություն եք դարձրել Քարոզարշավի, եւ ելքում եւ օրոյում եւ ազատ դեմոկրատների մոտ կային բավականին պայծառ երիտասարդներ, բայց այդ պայծառ երիտասարդների շատ փոքր տոկոսը կհայտնվի խորհրդարանում եւ կլինեն հիմնականում նույն դեմքերը, այսինքն սերնդափոխություն կարծես թե առայժմ տեղի չի ունենում։ Կա դա, եւ այստեղ ես ընդհանրապես այդքան էլ կողմնակից չեմ ազգային մենթալիտետ ասացին, բայց կարծում եմ, որ այս մոտեցումը երիտասարդների ճանապարհը երկար ժամանակ փակ պահելը ընդհանրապես տարածված է մեզ մոտ։ Շուտ է դեռ, հլա դեռ սպասի, հլա դեռ սպանցի մեր ճանապարհը, հլա թող մենք վայելենք նոր դուգաս, ես քո տարիքում դեռ եւ այլ, կամ պապս էս տեսակ մի խելոք բաներ ասում, մի ապուշություն ցիտելով պապու ասածից եւ այլն եւ այլն։ Կյանքը իր բնույթով, իր էությունով երիտասարդ է։ Կան իհարկե մարդիկ, որոնք նաեւ որոշակի տարիքում շարունակում են երիտասարդ մնալ եւ երևում է այդ մարդիկ ավելի մեծ հաճույքով շփվում են երիտասարդների հետ, բայց առավել եւս 21-րդ դարում շատ է երիտասարդացել կյանքը։ Մենք տեսնում ենք բազմաթիվ գիտնականներ շատ երիտասարդ, մենք տեսնում ենք գործարարներ շատ երիտասարդ, նկատի ունեմ աշխարհում, երբ որ մենք տեսնում ենք ժամանակակից տեխնոլոգիաները, ովքեր են հնարել եւ իրենց տարիքը միջև 40 տարեկան, ինչին ենք մենք սպասում, քանի տարեկան պետք է դառնա, 60 տարեկան նոր սկսեն մտնել քաղաքական եւ հասարակական կյանքի մեջ, իհարկե ոչ, զիջել է պետք, գնալ է պետք, ճանապարհը բացել է պետք։ Դուք պատրաստ եք գնալ։ Ես իհարկե պատրաստ եմ, ես հիմա պատրաստում եմ եւ կարծում եմ, հենց մեր թատրոնում հրաշալի երիտասարդներ կան եւ ես ուզած պահին կարող եմ գնալ եւ կարծում եմ, թատրոնը կշարունակի, ամենադեպս իմ գնալով թատրոնը չի մահանա, ավելի միգուցե ավելի լավ կզարգանա։ Գալիս է, տարիքս մոտենում է, շատ հանգիստ կգնամ։ Ինչի համար են մարդիկ ուզում հայտնվել խորհրդարանում։ Ես ճիշտն ասած տրամաբանական բասատրություն չեմ գտնում։ Երբ որ գործարանը, գործարարը ցանկանում է
մտնել խորհրդարան, ասում են նա ուզում է պաշտպանել իր բիզնեսը, իր սեփականությունը, բայց եթե ցանկանա իշխանությունը, նույնիսկ պատգամավորի կարգավիճակով, նա կզրկի այդ բիզնեսից, կզրկի այդ սեփական, դուրս կշպրտի, այսինքն տրամաբանական բացատրություն ես չեմ գտնում, պարզապես դա ինչ-որ պատիվ է, ինչ-որ աթոռ է, թե ինչ է։ Դա էլ կա, եւ ոչ թե կզրկի, նա կարող է չզրկել, նա կարող է պարզապես մատ թափտալ եւ ամեն ինչ փոխվի։ Նման դեպքեր մենք տեսել ենք, նույնիսկ չենել զրկել, մատ են թափտվել ու միանգամից վիճակը կայունացել է կամ փոխվել է եւ այլն։ Նաեւ թասիբի հարց է։ Այ թասիբը արժանապատվ է այդ հարցներ ուզում տայի։ Այո, կա տարբերություն։ Տարբեր բաներ։ Ինչով է տարբերվում։ Արժանապատվությունը դա սեփական եսի արժանիքները հասկանալ համընդհանուր առաջընթացի մեջ փորձելով քեզ դրսևորել։ Արժանապատվությունը պահանջում է նաև արժանապատի վերաբերմունք շրջապատի հանդեպ։ Թասիբը կառուցվում է հակառակ սկզբունքի վրա։ Ես եմ, մնացածը չկան։ Ես ունեմ այդ թասիբը հակադրվելով ամբողջ մնացած իմ շրջապատին։ Ես կարող եմ գլուխս խոնարել ավելի բարձր թասիբ ունեցող մեկի հետ, մեկի մոտ, եւ հակառակ կարող եմ ճնշել նրան, ով ավելի ցածր թասիբ ունի։ Արժանապատվությունը այս աստիճանավանդակը չունի, կամ կա, կամ չկա։ Եթե դու ունես արժանապատվություն, դու երբեք որևէ մեկին չես վիրավորի, չես ստորացնի եւ չես էլ ստորանա, չես էլ թույլտա, որ քեզ վիրավորի։ Կարծում եմ սա է։ Հետևաբար, ուրեմն խորհրդանում հայտնվելը թասիբի հարց է։ Այո, որովհետև մենք տեսնում ենք ինչպես որոշակի արժեքային համակարգ ունեցող մարդիկ, որոնք ստրկացնում են իրենց շրջապատը, գլուխ են խոնարում իրենցից ավելի բարձր պաշտոն կամ դիր քաղաքական իերարխիայի մեջ բաղացնողի առաջ։ Սա նշանակում է, այս մարդիկ արժանապատվություն չունեն, որտեղ արժանապատվությունն ունեցողը համասարասար խոսում է հավաքարարի եւ հանրապետության նախագահի հետ։ Իր համար տարբերություն չկա, նրա համար արժանապատիվ կյանքը հենց այս հավասար վերաբերմունքի մեջ է։ Թասիբը իհարկե ենթադրում է ուրիշ արժեքային մոտեցում։ Լավ, մենք ձեզ հետ միասին խորշում ենք, արգահատելի ենք համարում մտնել խորհրդարան կամ չգիտեմ, մտնել քաղաքականության մեջ, մենք ավելի բարձր ենք մեզ համարում դրանից։ Չէ, մենք ես չգիտեմ, ես իմ մասին կարող եմ ասել, ոչ բարձր, ոչ ցածր, իմ գործը չէ։ Ես սովոր եմ եւ փորձում եմ զբաղվել այն գործով, որը կկարողանամ իրականացնել, որը կտա որոշակի արդյունք, որի համար ես չեմ ամաչի։ Ես ինքս չեմ տեսնում այս ուրեմն ոլորտում։ Ես ընդհանրապես շատ դժվար եմ երկար ժամանակ նստում մի աթոռին։ Ես պատկերացնում եմ այնտեղ այդ ժամերով նստել եւ որը։ Մարդիկ կան, որ ընդհանրապես չեն գնում խորհրդարան։ Դա արդեն մոտեցման հարց է։ Իսկանով ես դու ճիշտ վերաբերվում քո ընտրած վերջերջով մասնագիտությունն է։ Քաղաքականությունը մասնագիտություն է։ Կարծում եք, որ մասնագիտություն է։ Կարծում եմ բոլոր դեպքերում այո։ Կարծում եմ բոլոր դեպքերում այո, որովհետև ես եւ կան մարդիկ, որոնք լավ են տիրապետում այդ մասնագիտությանը, դու կարող ես չհամաձայնվել իր հայացքների հետ, բայց գնահատես իր մոտեցման ձևը, մատուցման ձևը։ Եվ հակառակ ինչ որ մեկի հետ կարող ես կիսել իր հայացքները, բայց ասես, ախր ավելի լավը չխոսել, որտեղ ամեն ինչ ավելի փչացրեց։ Հետևաբար այս ոլորտում, հա, կրթելու, չգիտեմ, մշակույթ ստեղծելու, ինչ որ ճաշակ դաստիարակելու հարցում մեր դերը կա թե չկա։ Հերթի կա։ Եվ կարծում եմ առաջին հերթին կա մեր դերը, որտեղ վերջ-վերջո այդ միսիան ամեր վրա դրված։ Եթե մենք չպետք է փորձենք ավելի հարգելի, ավելի բարի դարձնել մարդկային հարաբերություններ, եթե մենք չփորձենք մարդկանց հորիզոնը մեծացնել, եթե մենք չպետք է մարդկանց դարձնենք ավելի հանդուրժող նաև դրսի հանդեպ, որտեվ երբ որ մենք ագրեսիվություն ենք քարոզում դրսի հանդեպ, այդ ագրեսիվությունը միանշանակ տեղափոխվում է դու այստեղ։ Եվ նկատի ունեք Հայաստանից դուրս։ Իհարկե։
Իհարկե, որտեվ արտաքին երբ որ դու ունենում ես ոչ թե հակառակորդ, այլ արտաքին թշնամի, հետո դու շատ արագ սկսում ես մանգալ ներքին թշնամիներ։ Այդ ներքին թշնամիները կամաց կամաց օղակ ավելի մեծանում է եւ վերջ վերջո գալիս ես մի հասկացողության, որ ով որ իմ հետ չի, ուրեմն նա իմ դեմ։ Այս ավելի լայնախոհությունը, ավելի ծավալային մոտեցումը մարդու մասին, մարդու կյանքի, մարդու էության մասին, այն որ յուրաքանչյուր մարդը վերջ վերջով մի տիեզերք է եւ յուրաքանչյուրից մեջ կան բազմաթիվ եւ դրական եւ բացասական կողմեր եւ մարդու կյանքը տրված է որպեսզի նա կարողանա ինքն իրեն կատարելագործել, սա այն ամենն է, որ մենք պետք է շատ նորմալ առած ուսուցողական մենտորական այսինքն մենտորական մեթոդների այլ ավելի շատ եւ սեփական օրինակով եւ պարզապես շատ բարի դրացիական վերաբերմունքով մարդկանց մեջ ես չեմ ուզում օգտագործել այդ այլանդակ բառը քարոզել, բայց սերմանել ինչ որտեղ։ Որտեվ երբ որ մենք սկսում ենք մատ թափտալով խոսել, վիրավորելով խոսել մարդուդ, մենք որևէ բանի իրեն չեն կարող համաձել։ Նա միանգամից կստեղծի պատնեշ եւ մի շարան վիրավորանքների կովրա կմեղի, արդյունքում ոչ ոք չի շահի։ Մենք չափից դուրս կյանքից կտրված բաների մասին չենք խոսում, հաշվի առնելով այն, ինչ մենք տեսնում ենք փողոցում եւ ինչ տեսել ենք այս ընտրությունների ժամանակ։ Ես չեմ կարծում, որովհետեւ կա փողոցը արդյունքն է այն ամեն ինչի, ինչ որ կատարվում է մեր ուղեղում։ Այլ ոչ թե ինչ որ կատարվում է մեր ուղեղում, արդյունքն է փողոցի։ Եթե մենք մաքրասեր ենք, մենք փողոցը չենք կեղտոտում։ Այլ ոչ թե մենք դառնում ենք մաքրասեր, որտեղ փողոցը մաքուր է, այդպես չի լինում։ Առաջին հերթին ամենից ձևավորվում է մեր ուղեղում, մեր արժեքային համակարգի մեջ, հետո տեղափոխվում է մեզնից դուրս։ Վերջերս մի հաղորդման ժամանակ ինձ ասացին՝ դու բուրժուա եք, որտեղ ձեր համար մարդն է կենտրոնում։ Այո, իմ համար մարդն է կենտրոնում։ Ամենամեծ արժեքը մարդն է, եւ ամենամեծ հույսերս, ամենամեծ սպասելիքներս մարդուց է, ոչ ժողովրդից, ոչ հասարակությունից, ոչ երկրից, ոչ մեծ հովանավորից, ոչ փոքր հովանավորից, ոչ գերտերությունից, մարդուց, մարդը ամենաուժեղն է։ Շնորհակալություն։ Ես զրուցում եմ ռեժիսոր Ռուբեն Բաբայանի հետ, իսկ մենք խոսում ենք 6-րդ գումարման ազգային ժողովի ընտրությունների մասին, իհարկե մի քիչ ավելի վերացական եղանակով։ Ըստ նախնական արդյունքների հիշեցնեմ, խորհրդարանում հայտնվելու է 105 պատգամավոր, որոնցից 58-ը կներկայացնեն ՀՀԿ-ն, 31-ը ծառուկյան դաշինքը, 9-ը ելքը եւ 7-ը հոյիդան։ Դուք դիտում եք հեռանկարը, մենք հանդիպենք վաղը։